Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ պարուսույց Գագիկ Կարապետյանի թոռնուհին Աիդա Կարապետյանը լսարանին հայտնի է դարձել Սարի, աղջիկ հեռուստասերիալից։ Թերթկետեմ լայֆի ծրոցում Աիդան խոսել է մասնագիտական աճի, բարդությունների և չկոտրվելու մասին։ Ըստ Աիդայի նկարահանումների սկզբնական շրջանի համեմատությամբ փոփոխություններ է նկատում։ Չնայած դրան միշտ աշխատում եմ, չեմ սիրում տեղում դոփել։ Ինչ շատ հարցերում օգնում են նաև ավագ գործընկերները, սկզբնական շրջանում դժվարությունները շատ էին կարլարվածություն, բայց կարծում եմ, եթե մարդը սիրում է իր աշխատանքը, լուրջ է վերաբերվում իր կատարած աշխատանքին։ Աստիճանաբար փոփոխություններ են կատարվում և տվյալ մարդը աշխատանքում կատարելագործվում է։ Սիրում եմ աշխատանքը և ինձ դուր է գալիս այն, ինչ հիմա կատարվում է ինձ հետ։ Հանրային մարդ լինելը շատ հեշտ է, անձամբ մարդկանց սերն ու դրական էներգիան ստանալը հաճելի է, ասել է նա։ Երիտասարդ դերասանուհու խոսքով կյանքով ոչինչ հեշտ չի տրվում։ Յուրաքանչյուր ոլորտում էլ բարդություններ են լինում, բայց պետք է շատ աշխատասեր լինել, լռել, ընդունել խորհուրդները։ Աշխատասերության շնորհիվ է, որ մարդիկ կարողանում են հասնել իրենց նպատակին, խոչընդոտներն իմ դեպքում եղել են, բայց հաղթահարել եմ դրանք։ Հիասափոխվածություններ չեն եղել, որովհետև դրանք լինում են, երբ մարդու սպասելիքները չեն արդարանում, իսկ իմ սպասելիքները արդարացվել են։ Այնպես չէ, որ չեմ կոտրվում, պարզապես կարողանում եմ ոտքի կանգնել, շարժվել առաջ։ Յուրաքանչյուր մարդ էլ կոտրվում է, բայց ուժ է գտնում իր մեջ և առաջ շարժվում, ասել է նա։ Այդ նկատել է, որ դժվարությունները հաղթահարելու հարցում իրեն օգնում է նպատակը, դժվարությամբ ձեռք բերած չպետք է հեշտ կորցնես։ Ես ունեմ իմ նպատակներն ու երազանքները ու քայլում եմ դեպի դրանք։ Այդ ընթացքում լինում են խոչընդոտներ, խնդիրներ, բայց փորձում եմ հաղթահարել ու լուծում տալ դրանց, ասել է նա։ Երիտասարդ դերասանուհին նաև նշել է, որ քննադատություններից խուսափել չի հաջողվում, առողջ քննադատությունների նորմալ են վերաբերվում, եթե իհարկե դրանք չեն դառնում վիրավորանք, քան որ մարդիկ, ովքեր ցանկանում են ուղղակի ինքնահաստատվել, ընդգծել են նա։ Խոսելով զգացմունքային տեսարաններում խաղալու բարդություններից, Աիդան ասել է, դերասանի մասնագիտությունն ինքնին դժվար է, կայանում է նրանում, որ պետք է կերտես կերպարներ, որոնք քո տեսակին այնքան էլ համապատասխան չեն։ Սիրային տեսարաններ եմ խաղում, բայց դրանք բաց տեսարաններ չեն, որ շատ բարդ թույլտվում։ Գեղեցիկ էմոցիաներ ենք փորձում փոխանցել, թե որքանով է ստացվում, հեռուստադիտողը կասի, նշել է Աիդան։ Հարցին, թե պատրաստ է բաց տեսարաններում նկարահանվել, Աիդան պատասխանել է, ոչ, բաց տեսարանում նկարահանվել չեմ համաձայնվի։